Yeverçum. Yes, uzumem. Ձեզ համար արտասանել իմ քայլը բանաստեղծությունը։ Որը դարձավ մեր հաղթանակի սիմվոլը։ Այսօր ես անում եմ իմ քայլը։ Ես անում եմ իմ քայլը այսօր։ Սա հույսի արկածող ճանապարհ է։ Սա գրվող պատմություն է մինոր։ Ես պարտվել եմ, պարտվել եմ քանիցս և տեսել քմծիծաղս ստի, բայց իմ կամքը ամուր է քարիցել, իմ ոգին հանձնվել չգիտի։ Երբ տեսնում եմ երկրիս տառապանքը, ստահոտ ճարողի փառքսին, համոզվում եմ կրկին, որ իմ ջանքն է փակողին ճեղքելու բանալին։ Նոր շունչ եմ ուզում ու նոր կյանք հին երկրիս համար, հուսահատ ու դարձնել պիտ նրան կարենանք երջանիկ ու հզոր ու ազատ։ Արդյելել եմ, գտել եմ ժպիտս և ձերքերս բաց պարզել վեր, որ լույսի մարտնչող ասպետի պես կերտեմ ցնծության ժամը մեր։ Եվ մենակ չեմ, մենակ չեմ, մենակ չեմ, քայլում են, քայլում են, քայլում, և մեր մեկտեղվող աչքերի մեջ հույսի արեգակ է փայլում։ Այսօր մենք անում ենք մեր քայլը, մենք անում ենք մեր քայլը այսօր։ Սա պատվով քաղցրացած ճանապարհ է, սա ծնվող հաղթանակ է մինոր։ Եվ ուրեմն, կեց է ազատությունը, կեց է Հայաստանի Հանրապետությունը, կեց ենք մենք և մեր երեխաները, որ ապրում են ազատ և երջանիկ Հայաստանում, որ ապրելու են ազատ և երջանիկ Հայաստանում։ Շնորհակալ եմ։ Ազատ, անկախ Հայաստան, ազատ, անկախ Հայաստան, ազատ, անկախ Հայաստան։